Տիկի Մարտապետյան, որպես պրոֆեսիոնալ իրավաբան, կընտրեմ նախ հստակեցնել թե միջնորդագրում և թե նաև ձեր խոսքում դուք վկայակոչում եք առերես հարցաքննությունները և ասում եք, որ պնդեց այս կամ այն։ Կընտրեմ նախ ասեք, այդ պնդումը վերաբերում է որպես վկա տված ցուցմունքին, թե առկա հակասություններին։ Ես իմ մասով ասեմ, որ մենք առերես հարցաքննությունների ժամանակ միայն հակասությունների մասով ենք առերես հարցաքննվել։ Հակասությունները վերաբերել են երկու բանի։ Առաջին, արդյոք Մհեր Սահակյանի ձեռքում եղել է որևէ առարկա։ Երկրորդ, ով է առաջին քայլը արել։ Ձեր միջնորդագրում և նաև ձեր խոսքում վերագրվում են մեզ բաներ, որոնք կապ չունեն իրականում ոչ ցուցմունքների, ոչ առերես հարցաքննությունների հետ։ Եվ ելույթումս ավելի կմանրամասն է։ Առաջի հարցը խնդրում եմ սրա շրջանակներում պատասխանեք։ Երկրորդը, ինձ և Գեղամ Նազարյանին վերագրվում է մի պնդում, որ մենք ընդունել ենք Մհեր Սահակյանի հակաիրավական վարքագիծը։ Խնդրեմ, որպեսզի ներկայացնեք, ինչ հիմնավորումներով եք եկել այդ եզրակացությանը։ Երրորդը, Մհեր Սահակյանի ինքնապաշտպանության և անհրաժեշտ պաշտպանության գործողությունը դուք ասեցիք, որ հավաստի չի համարվել։ Խնդրեմ, ներկայացնեք, ինչ ապացույցների հիման վրա եք եկել այդ եզրակացության, որովհետև առնվազն ոչ Եղիշե Կիրակոսյանը, ոչ Տիկին Ալխաս Ղազարյանը չեն հերքել, որ քայլ կատարել է արդյոք պարոն Վարդանյանը դեպի Մհեր Սահակյան, թե ոչ։ Ես և Գեղամ Նազարյանը այո պնդել ենք, առնվազն մեր գործընկերները չեն հերքել, ես չեմ ասում հաստատել են, ես ասում չեն հերքել։ Ինչ եզրակացությունների, ինչ փաստերի հիման վրա եք եկել այդ եզրակացությունը։ Պարոն Մինասյան, առերես հարցաքննությունները իրականացվում են, այո, բացառապես հակասությունները վերհանելու նպատակով։ Երբ որ մենք նշում ենք, ես առաջինը չեմ, իրավաբանական տերմինոլոգիայի մեջ նշվում է, որպես վկա հարցաքննության ընթացքում տրված ցուցմունքը պնդել, նշանակում է, որ հակասության վերաբերյալ բովանդակության մեջ առկա դիրքորոշումները ամեն կողմը պնդել է իրենը, այսինքն կողմերը չեն ընդունել մեկը մյուսի կարծիքը կամ չի ընդունել, որ սխալվել է կամ սխալ է հիշում։ Հարցաքննությունը այլ քնչական գործողություն է, առերեսումը այլ և ավելի նեղ։ Եվ այս իրավիճակում, երբ որ իրավաբանները ասում են պնդել է որպես վկա տված ցուցմունքը, ի նկատի ունի հենց այդ հակասությունների մասով ամեն մեկն իր ասածը վերահաստատել է և դիմացինի հետ չի համաձայնվել կամ չի ընդունել, որ սխալվում է։ Սա ուղղակի որպես պարզաբանում, թե ինչու այդ եզրութաբանությունը օգտագործվում, սա օգտագործվում է բոլոր քրեական գործերում և իրավաբանական տերմինաբանության մաս է։ Երկրորդը հարցադրումը վերաբերում էր դեպքից հետո ձեր դիրքորոշմանը, որ առարկը պարսավելի է։ Այս հակաիրավական է, այո։ Այս մասով պարոն Վարդանյանն է տվել ցուցմունք և ըստ էության, քանի որ զրույցի մասնակիցները դուք եք և պարոն Վարդանյանը, մենք երրորդ կողմը չունենք, որպեսի հաստատի կամ հերքի։ Այս առումով մեր դիրքորոշումը հենվում է պարոն Վլադիմիր Վարդանյանի ցուցմունքի վրա, որը որ ձեր մասնավոր զրույցն է և ձեզնից ամեն մեկը դուք չեք հաստատել, պարոն Վարդանյանը հաստատել է։ Այս առումով մենք երրորդ ապացույցը չունենք։ Բացի դրանից, եթե նկատեցիք, ես խոսում էի դեպքի վայրի զննության մասին։ Արյան տեղերի, արյան հետքերի տեղակայումը խիստ կարևոր նշանակություն ունի հասկանալու, թե ով որ դիրքում է գտնվել։ Պարոն Վարդանյանը վեր եկացել և տեղաշարժվել է սեղանից դուրս գալու համար դեպի կողք։ Պարոն Սահակյանը առաջ է եկել, շրջանցելով իր և պարոն Վարդանյանի միջև գտնվող աթոռը և հարվածել։ Հարվածի տեղակայման մասին անկախ վերբալապացույցներից վկայում են արյան հետքերի տեղակայումը, որը եթե չեմ սխալվում, հենց հիմա էլ կա նիստերի դահլիճում։ Այսինքն համոզվել իմ ասացի մեջ մի վարկյանը գնալ եւ այդ աթոռների տեղակայումը նայել ու տեսնել, թե ով որտեղ է գտնվել։ Այս առումով մենք դեպքի վայրի զննությունը որպես մաքսիմալ օբյեկտիվ ապացույց ենք դիտարկել և նաև ներգրավել ենք պարոն Վարդանյանի, որպեսզի պարոն Վարդանյանը կարողանա ցույց տալ, թե ով որտեղ է գտնվել։ Ըստ էության հակասություն չենք ունեցել, ինչպես ցուցմունքների հետ, այդ թվում ձեր կողմից տրված ցուցմունքների հետ, այնպես էլ արյան տեղակայումների հետ դեպքի վայրում։ ԱՄՑ-ի կարծիքի համար։ Շնորհակալ եմ, Տիկին Վարդապետյան։ Այդ դեպքում հարց. Եթե այդպիսի քնչական փորձարարություն էի կանոն,
պարոն Վարդանյանի հետ։ Ինչու բոլորիս միանգամից չէիք տանում այնտեղ եւ հենց տեղի վրա պարզեիք այդ հանգամանքը։ Հիմա դուք բաներ եք ասում, որ ես ներկա եմ եղել ու բացարձակ դա այդպես չէ։ Ես նորից եմ ասում, այս անցանկալի միջադեպի նկարագրությունը այն ինչ որ այստեղ ներկայացրել եք, հա, տեսեք դուք հաստատեցիք նաեւ ձեր խոսքով, որ հիմք եք ընդունել, արժանահավատ եք համարել պարոն Վարդանյանի խոսքը։ Առանց պատշաճ քննություն իրականացնելու։ Ավելին ասեմ, այստեղ գրված բաներ կան, վերագրված ցուցմունքներ կան, որ իբր թե մենք ընդունել ենք դա, հաստատել ենք դա, դա այդպես չէ, խնդրեմ որպեսզի հրապարակեք իմ եւ Գեգամ Նազարյանի առերես հարցակնության արձանագրությունները։ Հրապարակեք եւ տեսնենք այս ներկայացված միջնորդությունում ձեր կատարված եզրահանգումները, իբր թե մենք հաստատել ենք կան, որքանով է համապատասխանում իրականությանը։ Սա միակ կողմանի է։ Ավարտացեք, պարոն Մինոսյան, ապացույցները հրապարակում է դատարանը դատաքննության շրջանակներում ապացույցների հետազոտման փուլում։ Այստեղ ներկայացված է միջնորդագիր հետապնդում հարուցելու թույլտվություն ստանալու նպատակով։ Ազգային ժողովը դատարան չի, եւ ես էլ տվյալ գործով հսկող դատախազը չեմ։ Նպատակը այստեղ գալու եւ հետապնդում հարուցելու թույլտվություն հայցելու հենց դա է, որովհետեւ մենք ունենք ապացույցների ծավալ, որը մեր կարծիքով բավարար է անձին մեղադրանք առաջադրելու համար, ազգային ժողովը պիտի որոշի, մեզ դա թույլատրում է թե ոչ։ Մնացած բոլոր ձեր դիրքորոշումները, այդ թվում ձեր պարոն Սահակյանի պաշտպանի դիրքորոշումները, բոլորը ենթակա են քննության դատարանում։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 37-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն ես առաջարկություն ունեմ այսօր ժամը 18:30-ից մինչև 20:00 անցկացնել մեկ լրացուցիչ նիստ։ Ինչի եմ տենց առաջարկանում, որովհետև ակնհայտ է, որ մենք դեռ երկար կքննարկենք այս հարցը, իսկ քիչ անց սկսվելու են հայտարարությունների ժամը, ուստի ճիշտ կլինի այսօր ավարտենք, եւ այս առաջարկը քվեարկության է։